Վալսի քորտը երեք է վերադարձել Լեռնային Ղարաբաղից։ Այսօր վաղ առավոտյան շտապել է ցիտեռնակաբեր հարգանքի տուրք մատուցելու ցեղասպանության զոհերին։ Նա Ավստրալիայի նոր հարավային Ուելս նահանգի խորհրդարանի անդամ է և ղեկավարում է Հայաստանի հետ հարաբերությունների հանձնաժողովը։ Կարծում եմ, որ Հայաստանի մասին խոսելիս աշխարհը պետք է հասկանա Հայաստան, Արցախ և Սփյուռք։ Ես առաջին ավստրալիացի պատգամավորն եմ, որ այցելեց Լեռնային Ղարաբաղ։ Բացի նրանից, որ սա իմ աշխատանքն է, ես անձամբ եմ հետաքրքրված ցեղասպանությունները կանխելու և պատժելու հարցում, այն պահից, երբ իմացա, որ իմ հայրենակիցներից մեկը փրկվել է հրեական հոլոքոստից։ Վալսի կորդը նշեց, որ ինքը ողջունում է հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրենքի ընդունումը Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատում։ Նրա կարծիքով հայոց ցեղասպանությունը ժխտելը անբարոյականություն է։ Սիկորդը պատմեց, որ Ավստրալիայում առաջինը հայոց ցեղասպանությունը ճանաչած իրենց խորհրդարանի այգում կամ մի հուշակար, որը նվիրված է 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին։ Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբացյան, ժամը լրատվական։